Եթե ձեզ հետաքրքրում է հայկական շոու բիզնեսի հայելու հակառակ կողմը եւ կան հարցեր, որոնք գուցե հետաքրքրել են ձեզ, բայց երբեք չեն հնչել, առաջարկում ենք միանալ մեզ բացահայտելու հայկական շոու բիզնեսյան հայելու հակառակ կողմը։ Ողջույն, եթերում Փոպ-արտն է։ Այսօրվա մեր հյուրը այն երգչուհիներից է, ով հայկական շոու բիզնես մտավ միանգամից սկանդալով։ Նա կոտրեց կարծրատիպերը եւ նոր ոճ մտցրեց հայկական շոու բիզնեսում։ Նա հանդիսատեսի ուշադրությունը գրավում է ոչ թե իր անթերի վոկալով, այլ իր էքսցենտրիկ կերպարով։ Նրան չեն սիրահարվում ամուրիները, փոխարենը զգում են ամուսնացած տղամարդիկ։ Շատերը գնահատում են նրա վոկալը, իսկ մյուսներն էլ գծում բարոյական սահմանները, իսկ այս ամենը նրան բոլորովին չի անհանգստացնում։ Ով է նա։ Նա սկանդալային է, սեքսուալ, էքսպերիմենտալ ու խելար։ Նա հայկական շոու բիզնեսի թարմ հյութն է։ Օգտվելու արդից Դու շփվող ես։ Գիտեմ։ Շշլայզն հիմա ինձ վաբշե կատեմ, բայց դե տա։ Ողջույն ջուս, ինչպես միշտ շատ գեղեցիկ ես։ Մերսի դու էլ։ Շնորհակալ եմ։ Եվ թերևս սկսենք քո գործընկերուհիներից։ Ջուս, ըստ քեզ, ինչու քեզ չեն սիրում հայկական շոու բիզնեսի ներկայացուցիչները։ Կոնկրետ գործընկերուհիները, թե ուղղակի հիմնականում գործընկերուհիները։ Անկեղծ։ Իհարկե։ Դե կան մարդիկ երևի, որոնք վախենում են հետս դուրս գան մի բեմ, որովհետև երևի միշտ ավելի էներգիայով լի եւ վառ մարդկանցից վախենում են։ Ինձ այդպես է թվում, որովհետև եղել են դեպքեր, որոնք երգչուհիները տվել են գումար, որ ջուսը չմասնակցի նույն համերգին։ Ովքեր, կարող ես նշել։ Չէ, իհարկե ոչ։ Դա կլինի մեծ սկանդալ, թող իրանք եթե կնային կհասկանան։ Չէ, որ քո անվան շուրջ միշտ սկանդալներ են, թող այս անգամ էլ հնչի, այդքան էլ թող չհետաքրքրի։ Չեմ ուզում անուններ ասեմ, թե տենց սիրուն չի լինի։ Այսինքն կարելի է եզրակացնել, որ դու ինքդ քեզ համարում ես մրցակից երգչուհի։ Ես չունեմ մրցակից Հայաստանում։ Եթե լիներ մեկը գոնե իմ ոճի մեջ նման ինչ որ նույն բան աներ ոնց որ ես կարելի ասել մրցակից ենք որտեվ համարյա թե նույն ոճի մեջ բայց քանի որ իմ ոճերը հափոխվում են ու ես անում եմ լրիվ ուրիշ բան հակառակ մեր շոու բիզնեսի դրա համար Ինչ ես դու անում Ես անում եմ տարբեր ոճեր եմ ցույց տալիս իմ մոտ 30-ականներից միջև պանկ այդպես ես փոխվում եմ Եվ չեմ թույլ տալի, որ ժողովուրդը ոնց որ հանգիստ մնա։ Ջուսը ուրեմն house միայն օրինակ, բայց չէ։ Ջուս, իսկ կարծում ես, որ միայն մրցակցությունն է պատճառը, հա, որ չեն ցանկանում քեզ հետ դուրս գան բեմ կամ մասնակցել այն համերգին, որտեղ դու ես մասնակցում, իսկ վախենում են, որ կարող է համբուրես։ Ում։ Աղջկան թե տղուն։ Աղջկա։ Չէ, եղել է մի անգամ համբույր աղջկան պարտի ժամանակ ուղղակի ես երգում եմ Գերբեջ խմբի երգը The World is Not Enough եւ այնտեղ տեսալովակի մեջ ռոբոտը ոնց որ համբուրեց այդ երգչուն նույն ձև ոնց որ երկու որյակներ են նա մահացավ եւ նա երգեց եւ տրաքացրեց ամբողջ դահլիճը մենք Պաստորեն տենց համարյա թե նույն բանը դրեցինք։ Այսինքն շոու էր, իրականության հետ կապ չունի, ջուս աղջիկներին չի համբուրում, իսկ այդ ասեկոսեները ուղղակի ասեկոսեներ են։ Իհարկե, որովհետև կարծիքներ կան, հա, որ դու քո նախապատվությունը տալիս ես կանանց եւ աղջիկներին եւ դու նույնիսկ նշել ես, որ նույնասեռականներին կողմ ես։ Ամեն մարդ
ապրում է այդպես իր սեռական կյանքում, ոնց ուզում է, դա իմ գործը չի, ես չեմ քննադատելու, որովհետև այնպես մարդիկ կան, որոնք այնպես բաներ են անում, որ չեք էլ պատկերացնում, դրա համար պետք չի քննադատել ոչ մեկին։ Իսկ այդպիսի հայտարարություններ անելիս չես վախենում հենց քո անունից, որ կարող են խոսել տարբեր բաներ ջուսի մասին, որ ջուսը այսպիսին է, ջուսը այնպիսին է, հենց օրինակ այդ կարծիքները, որ դու քո նախապատվությունը տալիս ես կանանց։ Քեզ արդյոք հետաքրքիր չի մարդկանց կարծիքը։ Եթե ես լինեի լեսբիան, ես նախ չէի թաքցնի, որտեվ ես չեմ սիրում, որ եթե մեկը գեյ է կամ լեսբիան կա ու թաքցնում է, ես ավելի հարգում եմ այն մարդկանց, եթե ինքը գեյը ասում է, ես գեյ եմ, շատ լավ է, всё վերջ։ Այդ իր կյանքն է։ Եթե ես լինեի լեսբիան, ես ցույց կտայի, բայց ես 100% նատուրալ կա եմ։ Ջուս, համարյա բոլոր հարցազրույցներում դու նշում ես, որ օրինակ նախորդ տարի նշում ես, որ 8 տարի տղամարդ չես ունեցել, այս տարի նշում ես, որ արդեն 9 տարի է չես սիրահարվել եւ արդեն 10։ 10 տարի է, ավելի վատ, չես սիրահարվել, ոչ մի տղամարդ չես ունեցել։ Ջուս, ինչու ես անընդհատ նշում, ինչ որ լրատվամիջոցներին կամ այն մարդկանց, ովքեր քո մասին բազում ասեկոսներ են տարածում, իրենց ես ուզում ինչ-որ մի բան հասկացնես։ Վերջապես կա, չէ՞, սահման անձնականի եւ ինչու՞ չես պահում այդ սահմանը։ Որովհետեւ ես չունեմ անձնական կյանք, դրա համար չեմ պահում։ Ես հենց լինի անձնական կյանք, բայց երբ որ դու ունենում ես անձնական կյանք եւ ինչ-ինչ դեպքերում այդ անձնական կյանքը վերջանում է, դու նորից բարձրաձայնում ես։ Այդ միջոցով ես ուզում PR անել, քեզ ուզում ես PR ես կարող եմ տարբեր բաների շուրջ անել, բայց քանի որ ես բոլորը ինձ միշտ հարցնում են, ինչի չկա կողքդ ընկեր, ինչու չկա Վիչեսլավը, հա, որովհետև թեկուզ քո Facebook-յան, հա, էջերում դու անընդհատ գրառումներ ես անում, տղա չկա իդեալական տղամարդ, որովհետև ինձ արդեն գժվցրեցին, ուզում են ամուսնանան, հա գրում են մի հատ տղա ընկերուհին ասում է դու իմ տիրուհին, ասում եմ դու ընկերուդ հետ գնա, ասա իրան իմ տիրուհի, ես ինչ կապ ունեմ։ Դրա համար ես միշտ ասում եմ, երեխեք ջան, միչև ես չգտնեմ իմ իդեալական տղամարդը, որը ինձ թվում է ոչ թե միայն Հայաստանում, այլ ընդհանրապես չկա։ Իսկ ուրեմն չի լինի։ Ինչպիսին պետք է լինի իդեալը ջուսի։ Դե բռնվեք։ Սիրում եմ բոյով, շիկահեր, կապուտացիա, այո, սպորտային կառուցվածքով, ոչ եգայց չծխի չխմի, միասեր, ոչ թե միասեր, մեկ ասում դու միասեր, չէ, միասեր, որ մենակ ինձ սիրի, չդավաճանի, հարուստ, հա։ Լավ, Facebook սոցիալական ցանցում այսպիսի գրառում ես կատարել, զզվում եմ սուտասան եւ անպարտաճանաչ մարդկանցից, կոպիտ ասած ռադեղ եք իմ կյանքից, սա էլ էր տղամարդկանց վերաբերվում։ Հա, որովհետև եթե ես աշխատում եմ եկի հետ, իմ անձնական չէ, ուղղակի աշխատում եմ եկի հետ եւ ինքը խոսք է տալի եւ չի անում նույն ժամին, ինքը ասում է ես վաղը էսի կբերեմ օրինակ ու չի անում վերջ, ես արդեն կապերի կտրում եմ։ Ինչ ես գրառում կատարում, որ օրինակ այս կայքը կամ այն կայքը վերցնի եւ ինչ որ հետաքրքիր վերնագրով տեղադրի քո գրառումը։ Չէ, ինչի համար։ Ուղղակի ես իմ էմոցիաները ոնց որ գրում եմ, առաջ դնիվնիկ օրագիր էին գրում, դնիվնիկի վամպիրը, չէ։ Հա, Facebook-ը քո օրագիրն է դարձել։ Ես ուզում եմ, որ բոլորը իմանան, որ ես ջղայնացած եմ, այդքան բան։ Այսինքն դու սիրում ես քո անձի շուրջ պահպանել, հա, հետաքրքրություն, որպեսզի բոլորը իմանան, որ ջուսը ջղայնացած է, ջուսը ուրախ է, ջուսը տխուր է, ջուսը սիրահարված է, դա քեզ պետք է։ Ես սիրում եմ կիսվել, ոչ միայն մամայի հետ, տենց մի քիչ մոնո է։ Տենց հա։ Ամեն ինչ տեսեք, որ սենց։ Ես չեմ սիրում թաքցնել։ Դա սխալ է։ Այ խոսեցինք լրատվամիջոցների մասին, հա, լրատվամիջոցներից մեկը քեզ որակեց որպես անբարոյական։ Լուրջ։ Այո, եւ դու դրան ոչ մի պատասխան չես տվել, չնշենք։ Ասել ես, որ արհամարանքը լավագույն զենքն է, բայց այս դեպքում արդյոք դա հենց ճիշտ տարբերակն է արհամարելը։ Վերջի վերջո կա նայած դեպքերում։ Այս դեպքում ես չեմ հիշում, ինձ թվում է, կամ շատ լավ տրամադրություն ունեի, որ ես չարձագանքեցի։ Մեկ որ
տրամադրությունս են չի, կարող մի հատ պստիկ բանից ինձ պայթ եմ, քրքրեմ ու գցեմ սև ցուցակ։ Չէ, բայց երևի շատ լավ տրամադրություն ունեի, որ տենց չնկատեցի, բայց անբարոյական եթե իրանք ասում են ինձ վրա, ուրեմն ապացուցեք։ Այդ ստից ես կարամ ամեն մեկի հաստեն ասեմ, էսի սենց, այսին հենց է, բայց ես ոնց փաստ բերեմ։ Լավ, ջուս, դու անբարոյական չես, դա բոլորս էլ գիտենք, իսկ ինքդ քեզ գոնե ամեն ինչ կունենայի, չէ։ Հա, հետո։ Իսկ ինքդ քեզ երբևիցե հարց տվել ես, թե ինչու են հենց քո անվան շուրջ պտտվում։ Հասկացանք դու ազատ ես բեմում, դու որպես մարդ ես ազատ, անկաշկանդ, բայց ինչու հենց քո անվան շուրջ։ Չէ՞ որ դու կարող ես այդ բոլոր խոսակցությունների վերջ տալ, վերջը պատասխանատվության ենթարկել հենց այդ նույն լրատվամիջոցներին։ Թե ուղղակի դու ուզում ես որ քո մասին խոսեն, իսկ այս դեպքում թե ինչ այս դեպքում ստացվում է թե ինչ կխոսեն, դա արդեն երկրորդական է քեզ համար։ Կարևորը խոսեն ջուս երգչուհու մասին։ Եթե խոսում են, ուրեմն հետաքրքրությունն է առաջացնում մարդկանց մեջ։ Եթե չեն խոսում, ուրեմն մի բան պետք է անես, որ խոսեն այդքան։ Եվ եթե չեն դադարում այդ խոսակցությունները, հա, հենց կոնկրետ քո կողմից, ուրեմն հետաքրքրությունը շարունակվի ջուսի։ Իհարկե, դա ճիշտ բան է արտիստի համար։ Եթե չեն խոսում, ում է ինքը պետք։ Ուրեմն մի բան պետք է անել։ Բայց կարելի է իրական ինչ-որ մի բան չէ անել, որ դրական հա արվում է։ Ահա, դրական արվում է, բայց մենք խոսում էինք ավելի բացասական, հա, ասեկոսեների մասին, ջուսը սարեց, ջուսը նարեց։ Մեկը բացասական կհորինեն, կդնեն։ Չէ, ջուսը առիթ տալիս է, որ խոսեն։ Օրինակ, որ դու չես դադարեցնում այս բոլոր խոսակցությունները, քեզ դրանք հաճելի են, դու սիրում ես, որ քո մասին խոսում են, քեզ քննարկում են, դու հանրության ուշադրության կենտրոնում ես։ Հա, դա շատ լավ, բոլոր համաշխարհային ճիշտն ասած տենց դեմքերին միշտ խոսում են համ լավ, համ վատ։ Խոսում են ուղղակի չհամեմատվենք համաշխարհային, հա, երգիչ-երգչուհիներ աստղերի հետ, որովհետև մենք է մեր Հայաստանի պուճուրիկ աստղեր ենք, հա, աստղերը երկնքում են, սառն են, հասկանալի է, բայց դե մենք այս երկը խոսքի մեջ Հայաստանում այսքան աստղեր ենք, ոչինչ։ Մի բան ասեմ, տես խոսքը գնում է PR-ի մասին, դու այնքան ես քեզ PR արել, որ նույնիսկ Արտուր Սուքիասյանը երբ քեզ հարվածեց, երբ քեզ հարվածեց, դա հանդիսատեսը նույնպես PR համարեց ջուսի կողմից։ Հա, բայց մարդիկ տեսել են, որ ֆոտոները, չէ, ասածս նաև որ այնքան է եղել այդ PR-ը, ջուսի անընդհատ գրառումները, ջուսը միշտ կենտրոնում, իր գժություններով, իր խելքություններով, հա, ու մարդիկ մտածում են որ միտումնավոր արված քայլ է։ Դա նորմալ, միշտ էլ մտածում են, եթե ինչ-որ սենց բան է լինում, ոչ թե ին վրայով, այլ շատերի վրայով, ով բաժանում ասում է PR-ը, ով միանում ասում է PR-ը։ Ոչ թե ին վրայով։ Դե երևի դա մեր երգիչ-երգչուհիներին պետք է հենց այդ PR-ը ասվածը։ Բոլորին է պետք, ինձ թվում է Даже Մադոնին нужна։ Ջուս, իսկ այս ամենից չես կարծում, որ լրատվամիջոցները քեզ ուղղակի օգտագործում են, որովհետև պատե-անպատե ժամանակ, հա, եթե տեղի ունեն ինչ-որ իրադարձություն, անմիջապես զանգահարում են ջուսի կարծիքը իմանալու, որովհետև երևի թե կանխազգում են, որ կստանան սկանդալային պատասխան։ Ի վերջո դու ես խայծը կուլ տալիս եւ օգտագործվում նրանց կողմից, թե հենց ինքդ ես օգտագործում իրենց։ Մենք երկուսով իրար օգտագործում ենք։ Այդպես կարելի ասել, որովհետև մի քանի շաբաթ առաջ այդ հին պատմությունը այդ հարվածը գտին մեծ տենց ֆոտոն դրել են լուսանկարը եւ գրել են աստղերի հարվածները, չգիտեմ ինչ, ու լրիվ ուրիշ անիմաստ բաներ են գրել, որ ես եմ ինչ որ թույլ տվել, որ այդպիսի բան լինի, բայց այսպիսի բան չկար։ Այդ հին 2010 թվականի լուսանկարն է։ Փաստերին իրանք դնում են, որ մարդիկ մտնեն կարտան նորից ու կարդում են իհարկե։ Բայց եթե իրանք ինչ-որ վատ բաներ են գրում, ինչ-որ կայք իմ մասին, ես դնում, ես շատ ֆանատներ ունեմ, երկրպագուներ, ես դնում եմ էջիս վրա, ասում եմ, տեսեք ինչ են անում ու հարցակում են նրանց վրա, փաստորեն իրանք էլ ստանում են PR կոմենտներով եւ փաստորեն ես էլ տենց Եվ ամենակարևորը դու ես ստանում PR։ Հա, ու շատ լավ, եթե իրանք ինձ կպնում են, հո ես չեմ սուս մնալու։ Թող բոլորը իմանան, որ իրանք իմ մասին այդպիսի բաներ են գրում։ Անցում կատարենք սկանդալներին։ Այդ ու հայկական շոու բիզնես մտար մի անգամից սկանդալով, դա արդեն ծեծված թեմա է, մենք չենք ուզում նորից քննարկել, հա։ Ուղղակի այսպես մի բան, դու ասել ես, որ չես ուզում խոսել Արմինկայի մասին, որովհետև չես ուզում PR անել նրան։ Այսօր պատրաստ ես վերջակետ դնելու այդ բոլոր խոսակցություններին։ Դրված է արդեն վաղուց։
То есть ես շատ լավ եմ վերաբերվում արմինկային։ Ուղղակի մենք չենք շփվում այդքան բան։ Եթե ինքը բարևի, ես է կբարևեմ, եթե չբարևի, ես է չեմ բարևի։ Ամեն դեպքում շնորհակալ ենք, որ խոսեցիր այս թեմայով, որովհետև հենց այս նույն հաղորդման շրջանակներում, երբ արմինկային հարցրեցին քո մասին, նա ուղղակի չցանկացավ խոսել եւ ասաց, որ քեզ ջնջել է իր կյանքից։ Ճիշտ արել, թե չէ տենց վառ էր կյանքը, իսկ տենց արդեն նորմալ վիրահունով գնում է։ Շատ լավ։ Անցում կատարենք մրցանակներին, հա, եւ դրանցից ամենասկանդալայինը 2012 թվականին վատագույն արտիստների մրցանակաբաշխության ժամանակ ջուսը ստացավ ոչ թե 1, այլ 2 մրցանակ։ Խոսքի մշակույթ ինչ տիրապետելու արտահայտած աբսուրդային մտքերի համար եւ No Fashion մրցանակը։ Անձամբ ես մրցանակաբաշխությունից հետո հասկացա, որ քեզ ավելի նեղացրել էր No Fashion-ը։ Ինչու՞։ Հաստատ։ Որովհետև ես իրոք լավ չեմ խոսում հայերեն, որովհետև ես մամաս ռուս է, պապաս է հայ, բայց մեր մոտ ռուս ընտանիք էր ու մենք միջև հիմա ռուսերենն ենք խոսում։ Բայց ես որ միջև հիմա տենց խոսում եմ հայերեն, դա իմ համար շատ լավ է։ Առաջ ընդհանրապես 2008 թվականին, որ եկել էի Մոսկվայից, ընդհանրապես չէի խոսում, բայց հիմա արդեն նորմալ է։ Դա չեմ նեղան, որտեվ դա ճիշտ է, իրոք չեմ տիրապետում լավ։ Բայց No Fashion է, ինչ է։ Այսինքն դու քեզ նորաոճ ես համարում։ Ես ունեմ իմ ոճը, դա չի կարող լինի No Fashion։ Խոսքի եթե ես No Fashion ուրեմն այն մարդով ինչ որ նոր բաներ է հագնում եւ տարօրինակ բան, ուրեմն բոլորը No Fashion են։ Ես հասկանում եմ, որ ստե fashion կոչվում է այսպիսի երեկոյան զգեստիկ եւ սերուն բիժու։ Որը բեմի վրա շատերը հագնում են ու դա հետաքրքիր չի։ Բեմի վրա պետք է լինի հատուկ կոստյում, հատուկ երգի համար, ոչ թե ինչ որ զգեստիկ, չգիտեմ։ Դրա համար է իմ համար ծիծաղալ էր, ոչ թե իմ համար, այլ շատերի համար։ Բայց չէ որ կան ինչ-որ չափանիշներ, հա, այդ fashion կոչվածի համար, ու այնպես չի, որ յուրաքանչյուր ոք ինչ հագնի, դա համարվում է fashion կամ no fashion։ Ինչ-որ կան չափանիշներ եւ ըստ դրա են որոշում մարդու fashion լինելը կամ no fashion լինելը։ Կան չափանիշներ, բայց ես չունեմ չափանիշներ, ես հագնում եմ հետաքրքիր բաներ եւ ես ստանդարտ չեմ հետաքրքիր ջուս։ Չէ, ոչ, ուղղակի։ Իսկ դու ում կտայիր այդ մրցանակը, եթե հնարավորություն No Fashion։ Օհ, չեմ կարող։ Արժանի մրցակիցներ կային, հա, որովհետև կային, բայց հիմա չեմ ասի, որտեվ Ինչու ջուս դու համարցակ ես, չէ՞ որ կլինի ջուս, հաստատ կգրեն, որ ջուսը No Fashion համարեց։ Համարցակ էր ջուսը, հնչեցրեց անուններ։ Այդ ոչ թե համարցակություն է, ես չեմ սիրում ինչ որ վատ անուն տալ որևէ երկիչներին ու վատ չեմ սիրում այդ բանը։ Լավ, ջուս, անցնենք մրցանակաբաշխությանը, հա, մրցանակաբաշխությունից ժամեր անց դու անձամբ լրագրողներին հանձնեցիր քո լոգարանում արված լուսանկարները, հասկանում ենք, որ սա միտումնավոր PR էր, բայց իրոք իրանք զուգարանից կողքը դրված են միջել հիմա։ Բայց ես ինչ ասում եմ կատարում։ Ջուս, հասկանում ենք, ինչ որ չափով սա PR էր։ Ես չեմ հավատում, որ սա PR չէր համենայն դեպս քո կողմից։ Չէ, սա համ PR էր, համ ես ուզում էի ցույց տալ, որ ձեր No Fashion-ը կլինի իմ զուգարանում, միայն։ Ջուս, չվախեցար, որ օրինակ կհայտնվեն այնպիսի մեկնաբանություններ, ինչպեսին հայտնվել են։ Գրեհիկ եւ ինչ որ տարատեսակ, հա, վատ բառերով մեկնաբանություն, թե էլի գալիս ենք այն մտքին, որ կարևոր չէ ինչ են գրում, կարևորը որ գրում են։ Ուղղակի շատերը, որ ժողովրդին ինչ որ տալիս ես ինֆորմացիա, լավ թե վատ, սխալ թե ճիշտ, իրանք շատերը ընկալում են։ Ու շատերը ընկալեցին, որ ոյ ջուսը ամենա վատ հագնվող ու տենց ինչ որ կոմենտներ գրում են, ոյ ամենավատը ջուսն է հագնվում, բայց այդ շատ խնդալու է, ցիծաղալու է։ Եթե դու ասում ես No Fashion, ուրեմն ապացուցի, որ ես No Fashion եմ, ապացուցի։ Հա, ասում եք 80-ականներ հին ոչ, կարսետներ, բայց այդ 80-ականները հիմա ահա որ մոդա է։ То есть նորաձև է։ Ինչն է No Fashion։ Այդ պետք է ապացույց լինի, օրինակ, այս սրա չի բռնում կամ Կան, չէ, այդ չափանիշները ջուս, ես հենց նոր դրա մասին էի ասում, որ այդ չափանիշները կան եւ այդ չափանիշներից ելնելով են մարդկանց նորաձև կոչում կամ ոչ նորաձև։
Չեմ կարծում, որ դա ժողովուրդն ա տվել ինձ no fashion մրցանակը։ Ինչ որևէ դիզայներներ, չեմ ասի։ Որտեւ ես իրանց մոտ չեմ կարվում դրա համար։ Այսինքն դուք մտածում եք, որ դու ժողովրդի համար նորաձև ես եւ շատերը օրինակ կրկնօրինակում են իմ հագուստը, դա էլ կա, ինչ որ բիժուներ, ինչ որ sense բաներ կա։ Մազերը, շատերը։ Բայց ոչ թե ես ասում եմ ես fashion եմ, ոչ, ես ուղակի ստանդարտից դուրս եմ, no։ Դու ասում ես։ No, ես տենց զգեստիկներ չեմ հագնում կաբլուկներով, բան, որ ես խոսքը միայն զգեստիկների մասին չի։ Չէ։ Ով ուզում ասի no fashion, ուրեմն no fashion, ուրեմն 2014 թվականին ես էլ չեմ տվել իմ պատասխանը։ No fashion երգով սպասենք պատասխանին։ Իհարկե։ Խոսեցինք հագուստներից, շորիկներից, կաբլուկներից, ոնց որ դու ես ասում, իսկ դու շարունակում ես օգտվել այն խանութից, որից որ օգտվում էիր մի ժամանակ second hand-ից։ Չէ, ես չէի օգտվում second hand-ից։ Դա ուղղակի PR էր։ Տեսնում ես։ PR էր, որը ալիքի համար։ Պրոստը մեր second hand-ը ահա որա, բայց եթե լինի Լոնդոնի second hand, ես մի բան կգնեմ, որտեղ այնտեղ կլինի շատ հետաքրքիր զգեստներ կամ չգիտեմ։ Այ ինչու ջուսին չենք տեսնում կառավարական համերգներին, քարոզարշավներին, դու այդ մակարդակին դեռ չես ասել, որ քեզ հրավիր են կառավարական համերգներին, թե քարոզարշավների դեպքում մտածում ես, որ կարող ես ինչ-որ մեկին նեղացնել, երբ որ գնաս իր քարոզարշավի համերգին, թե ուղղակի չես ուզում քաղաքականությունը շոու բիզնեսի հետ խառնել։ Քաղաքականություն ընդհանրապես չեմ մտնում դրա համար։ Չեմ սիրում այդ քարոզարշավների, բայց մեծ համերգները, որ ես չկամ, ոչ թե ես ռեյտինգը վատա կամ չէ, կամ պոպուլյար չեմ, наоборот, իրանք թող հրավիրեն, տեսնեն ժողովուրդը ինչ անի, բայց ուղղակի կա ԽՑԲ-ի օրենք խնամի ծանոթ բարեկամ, ուրեմն նույն մարդիկ երկում են նույն տեղեր, այստեղ մեծ բեմս տես, ուրեմն նույն մարդիկ, նորմալ է, թող Դու խնամի ծանոթ բարեկամ չունես։ Ես չեմ գնում երբեք տենց։ Եթե ձերս դուր գալիս եմ արվեստը երկիր եւ այլն, հրավիրեք, ես կանեմ լավ շոու։ Չեք ուզում եք հին նույն մարդկանց հետ, пожалуйста, Бог с вами։ Ջոս, ժամանակին Արտուր Գրիգորիչն ասել է, որ սպասում ենք տեսնենք, թե երբ ես մի նորմալ երգ երգելու։ Դա ըստ քեզ Յանինայի հանդեպ կարոտախտն է, թե ուղղակի դժգոհություն։ Ես չունեմ անորմալ երգ, ճիշտն ասած։ You are my kicks, օրինակ։ You are my kicks-ը շատ նորմալ երգ է, հա, բայց դու լրացիր այդ ոճը։ Գնահատվեց You are my kicks երգը։ Բալոնդոնում BBC ռադիոյով վերցրել են ու 2011 թվականի համարել են արտասահմանյան լավագույն անգլերեն լեզվով կատարում արտասահմանից անգլերեն լեզվով։ Եվ Royal Festival Hall-ում ընտրեցին բոլոր երգչուհիներից Հայաստանի ինձ եւ Կարեն Գրիգորյանը, որ գրել է You are my kicks երգը։ Մենք միասին գնացինք Լոնդոն եւ Royal Festival Hall-ում, դա աշխարհի լավագույն բեմն է կլասիկ, որտեղ Frank Sinatra, Lara Fabian, Pavarotti եւ այլն sense մեծ աստղեր եւ SNG-ից էլ շատ քիչ մարդով թույլ տրվեց իրանց այնտեղ մասնակցի երգի։ Ես երգեցի You are my kicks-ը Լոնդոնի ֆիլհարմոնիկ օրկեստրի մասնակցությամբ նաև։ Խոսելով հա երգից, շոու բիզնեսից, այ ինչպիսին է քեզ մեր շոու բիզնեսը ներսից։ Մի րոպե։ Չուզում եմ նկարագրեմ սենց։ Մուրավեյնիկ, մրջունների հավաքած սենց, չգիտեմ, բայց ես ասեմ, որ ամենտեղ շոու բիզնեսը շատ վատ է, բայց մերը համեմատաբար, քանի որ մենք քիչ ենք ու փոքր երկիր, երևի ու շոու բիզնես չկա ընդհանրապես, կարելի է պրոստը տակը փորելով գնալ առաջ։ Տենց Քո սեփական փորձից ես դա ասում։ Իհարկե, ես չեմ փորում ոչ մեկի տակ։ Իսկ ով է քո տակ փորում։ Շատերը։ Իսկ ինչի՞ Ճուս վերջապես անուններ կտաս։ Нет, конечно։
Իրանց PR պետք չի անել։ Ճուս այդքան քեզ PR-ն անում, մի հատ էլ դու ինչ որ մեկին PR-ը։ Բարի եղել։ Ասեմ անունը։ Ճուս իսկ ինչի պետք է փորեն, հա։ Քեզ անջտում, որովհետև լավագույններին միշտ տակը փորում են։ Ոչ թե ես ասում եմ ես զերջն եմ։ Դու ասում ես։ Արդեն 15 րոպե դու դա։ Ես ասում եմ, որ ես միակն եմ այս ոճում։ Ու էդի տենց է կա, past is past։ Բայց ես չեմ ասում ես բայց նաև քեզ շատ մարդիկ չեն ընդունում։ Իհարկե ես հո $100 եթե դու միակը լինես եւ եթե դու ամենալավը լինես, քեզ բոլորը կընդունեն։ Չէ, չկա տենց արտիստ, որը բոլորը ընդունում են։ Չկա տենց մարդ, որ բոլորը ընդունում են։ Չկա տենց մարդ, որ բոլորը ընդունում են, բայց կան այնպիսիք, որ շատ քչերը չեն ընդունում։ Իսկ քեզ չենք կարող ասել շատ քչերը չեն ընդունում, որովհետեւ հետևելով քո մասին տեղեկություններին ողջ համացանցում քո մասին գրառումներ են, քո մասին տարբեր խոսակցություններ են, վատ խոսակցություններ են։ Ինչ ասեմ, տենց կա այդպիսի բան։ Սովորական հանդիսատեսը ինչի պետք է նախանձի ջուստի։ Ոչ թե հանդիսատեսը բոլորը, այլ կան մարդիկ, կապ չունի հայտնի է, թե հայտնի չի։ Եթե ինքը չի կարող հասնի այն, ինչ ասել է, օրինակ այս մարդը կամ այն մարդը, կապ չունի երկչույա կամ հայտնի ինչ որ չգիտեմ մասնագիտության մեջ։ Եթե սովորական մարդը անգամ երգել չգիտի, ինչի պետք է նախանձի ջուստես դու, որ չունեն մնացածը։ Յա, բա հայտնիություն է, դի շատ լավ բան է, ինձ շատերն են գրում։ Ես էլ եմ ուզում քո նման հայտնի, ասում եմ դու պետք է քայլ գնաց դրան, ես ասենց մի անգամից հոп, տեսեք, ես հայտնի չէ, 7 տարեկանից ես գնում, հələ հայտնի չեմ այդքանը։ Ես տենց եմ կարծում, որովհետև կա միշտ ավելի բարձր։ Ես չեմ ասում ես, չէ, պրոստը ես գիտեմ իմ գինը, ես գիտեմ, որ ես ոնց եմ երգում ու ինչ կարող եմ անել։ Դա ես գիտեմ։ Այսինքն ջուսը մրցակիցներ չունի։ Ստեղ չկա։ Լավ, շատ երգչուհիներ հիշվում են իրենց արտառոց կերպարով, իրենց, ասենք, գունավոր մազերով, իրենց առանց կրծքալի բեմ դուրս գալով, ինչ կարծիք ես այդ հարցի վերաբերյալ եւ արդյոք մեզ հետ դու ինքդ համաձայն ես, որ դու ավելի շատ հիշվում ես քո այդ վառ կերպարով, մարդիկ ավելի շատ սիրում են վառ կերպարով ջուսին, ասենք, քան գնահատում են ջուսի անթերի վոկալը։ Չենք կարող ասենք, առաջ կարող է, բայց հենց You Are My Kicks-ը դուրս եկավ, արդեն լրիվ ուրիշ ձև ինձ ընկալեցին։ Չնայած հիմա էլ են սպասում ինչ որ գժություններ իմ կողմից, որը ես տալիս եմ, բայց նաև տալիս եմ հետաքրքիր երգեր, վոկալ, նոր վոկալ։ Ես միշտ փոխում եմ իմ վոկալը տարբեր երգերի մեջ ու պարապում եմ դրա վրա, որ չմնամ նույնը հետաքրքիր չի։ Իհարկե այն ժամանակ հա, ջուսը վարտիկներ, բան, կորսետ, կարմիր մազեր, հիմա ես լրիվ ուրիշ եմ։ Արդեն տեղին մազերով ես։ Եվ շատ լավ երգերով, էդի հաստատ։ Ջուս, որքան էլ որ զարմանալի է, մենք տեղեկացանք, որ դու նաև մասնակցում ես հարսանեկան խնջույքներին։ Ինչ ենք ասում զարմանալի է, որովհետև քո ոճը մի տեսակ չի համապատասխանում մեր հայերիս այդ տաշի-տուշի ոճերին, չէ՞, հարսանիքներում ավելի շատ վեցուտ են երգում, հա։ Դա էլ կա, բայց իրանք ուզում են նաև հետաքրքիր դիսկոտեկա, որ լինի, որտեվ դիջեյներն էլ են հիմա նվագում հարսանիքներ։ Եվ ոչ միայն Հայաստանում, Ռուսաստանում էլ կանչում են։ Ոչ միայն հարսանիք, նաև ակումբներ, տարբեր։ Եթե տալիս են գումար, ես հենց այդ գումարից ուզում էի խոսել, թանկ հաճույք է ջուսին ինչ-որ հարսանիքում տեսնելը։ Նորմալ, ես տենց չեմ ասում, տենց երգը $5,000, դա շատ ծիծաղելի է։ Երգը քանի հազար։ Չեմ կարող ասել, որովհետև կան տարբեր հարսանիքներ, բայց ոչ 5,000, դե հաստատ։ Այսինքն տարբեր հարսանիքներ։ Կան հարուստ հարսանիքներ, կա այդքանի հարուստ չի, ջահելներ են օրինակ։ Չէ, անվճար հարսանիքում կերկեմ մենակ իմ շատ մոտ ընկերների համար։ Դա կա։ Ջուս, վերջին ժամանակներում, հա, քեզ շատ ջղայնացրեց այն մեկնաբանությունը, որը արվեց քո մանուկ հասակում արված լուսանկարի հետ։ Երբ որ ուռոտ երեխա է, հա, ես ինքնամենը ցիտում եմ, ինչպես փոքր ժամանակ է, այնպես էլ հիմա է։ Հա, բայց ոչ թե ջղայնացրեց այն փաստը, որ դու շատ վիրավորված էիր։ Ոչ թե իմ համար են գրել, այլ որ երեխայի վրա գրեն ուռոտ։ Այդ ինչ մարդ պետք
ներսը փթած լինի, որ երեխուն աղջիկը, որը ապագա մայրը ասի ուռոտ։ Բա որ իրա մոտ ուռոտ ծնվի, հետո ինչ անենք։ Ասենք ուռոտ, չի կարելի ուռոդի վրա էլ չի կարելի ուռոտ ասել երեխայի վրա։ Դրա համար ինձ էդի գժվծրեց։ Ոնց կարելի է տեն ուռոտ, հələ սրա ռոժը, բա քո ռոժը ջանս։ Տեսել ես։ Այլու մեջ։ Լավ, ինչու փակվեց բնական ջուս հաղորդումը, որովհետև սիրում էին։ Ոչ, որովհետև հասկացան, որ կոպիլինգն ու մասաժը այլևս հետաքրքիր չէ։ Շատ լավ ռեյտինգ ուներ։ Այդ ծրագիրը ու միջև հիմա գրում են երբ ասկսվելու, բայց քանի որ պետք էր հովանավորներ ու ես պետք է դրանով զբաղվեի, ես չեմ զբաղվում հովանավորներով, դրա համար որոշեցինք, որ պետք է փակել ու երբ կլինի հովանավոր, բայց ես չեմ գտնում։ Ջուս չես կարծում, որ քեզ մոտ միշտ ինչ-որ մի բան պակասում է, միշտ ինչ-որ մի բան թերի է։ Հիմա կասեմ ինչու եմ ես հարցը տալիս, դու գեղեցիկ ես, ունես անթերի վոկալ։ Հիմա կասեն բանը, գեղեցիկ, ինչ գեղեցիկ, կապիկի մեկն աղջի, ինչ ասեց, չէ։ Եթե ուռոդ ասել են, կապիկ կասեն ու կասեն։ Կա երեխեք ջանիտի։ Դու շփվող ես, հա, եւ այդ բոլոր դրական հատկանիշների հետ մեկտեղ կարծում ենք, որ քեզ մոտ ինչ-որ մի բան պակաս է։ Դա ինչից է, որովհետև դու չես կարողանում քեզ ճիշտ մատուցել, թե դեռ չես կարողանում քո ճիշտ տեղը գտնել շոու բիզնեսում։ Չէ, ես արդեն գտել եմ իմ տեղը։ Էդի հաստատ, եթե ես ինձ սխալ մատուցեի, ես եւ չէի սիրվի, եւ չէի ընդունվի, եւ հայտնի չէի լինի։ Էդի հաստատ, բայց ինչ որ բան է պակասում, ինձ թվում է ինձ մոտ մեկ չափից դուրս եկան քիչ, բայց ինչ է պակասում, օրինակ, հետաքրքիր է ուղղակի, օրինակ, տղամարդ պակասում եք այդպիսի բան, դրա համար բեմի վրա գիժեմ, հետո ոչ միայն բեմի վրա։ Միշտ տենց մարդկանց ստեղծագործող, ասում են գիժ, ոչ թե գիժը ինքը դեբիլ է։ Փաստորեն Հայաստանում միայն դու ես ստեղծագործող։ Որ մնացածը գիժ չեն։ Մնացածը սուսիկ պուսիկ են ուղղակի, սենց երևի։ Սուսիկ պուսիկ գիժ են։ Չէ, բայց մենք ունենք շատ լավ արտիստներ, ձայներ։ Իհարկե ունենք, ուղղակի ես լրիվ ուրիշ ոչ եմ, ես տենց եմ ասում։ Ամեն դեպքում շնորհակալ ենք անկեղծ զրույցի համար։ Ձեզ է շնորհակալություն եւ ուզում եմ վերջում ասեմ, որ ես շատ եմ սիրում իմ երկրպագուներին, որտեվ իրանք առանց իրանց ես չէի լինի, այդքան բան։ Դա նաև երևում է քո Facebook-յան էջի գրառումներից, որ գրեթե ամեն օր խոստովանություն ես անում նրանց սիրո, սրտիկներ, մռութիկներ։ Հա, իրանք իմ crazy մռութիկներ են, իրոք։ Լավ, շնորհակալ ենք քեզ, միշտ այսպեսին մնաս ինքնավստահ, հա, ինքդ քեզ շատ սիրես ու նորանոր հաջողություններ քեզ։ Շնորհակալ ենք։ Իսկ մենք շնորհակալություն ենք հայտնում Կիևյան 17 հասցեում գտնվող Էրմա գեղեցկության սրահին մեր այսօրվա տեսքն ապահովելու համար։ Այսօր այսքանը, իսկ մենք շարունակելու ենք մեր տեսադաշտում պահել հայկական շոու բիզնեսում տեղի ունեցող բոլոր բացահայտ ու թաքուն իրադարձությունները։ Նաև չենք դադարելու բարձրացնել հարցեր, որոնց պատասխանները մինչ այս չեն հնչել։ Եթերում Փոպարտներ կհանդիպենք։ Հաղորդման հովանավորն է Ասեկոսե.am կայքը։ Եթե ձեզ հետաքրքրում է հայկական շոու բիզնեսի հայելու հակառակ կողմը եւ կան հարցեր, որոնք գուցե հետաքրքրել են ձեզ, բայց երբեք չեն հնչել, առաջարկում ենք միանալ մեզ բացահայտելու հայկական շոու բիզնեսյան հայելու հակառակ կողմը։ Ողջույն, եթերում Փոպարտն է։
Այսօրվա մեր հյուրը այն երգչուհիներից է, ով հայկական շոու բիզնես մտավ միանգամից սկանդալով։ Նա կոտրեց կարծրատիպերը եւ նոր ոճ մտցրեց հայկական շոու բիզնեսում։ Նա հանդիսատեսի ուշադրությունը գրավում է ոչ թե իր անթերի վոկալով, այլ իր էքսցենտրիկ կերպարով։ Նրան չեն սիրահարվում ամուրիները, փոխարենը զգում են ամուսնացած տղամարդիկ։ Շատերը գնահատում են նրա վոկալը, իսկ մյուսներն էլ գծում բարոյական սահմանները, իսկ այս ամենը նրան բոլորովին չի անհանգստացնում։ Ով է նա։ Նա սկանդալային է, սեքսուալ, էքսպերիմենտալ ու խելար։ Նա հայկական շոու բիզնեսի թարմ հյութն է։ Օգտվելու արդից Դու շփվող ես։ Գիտեմ։ Շշլայզն հիմա ինձ вообще կատեմ, բայց դե տա։ Ողջույն ջուս։ Ինչպես միշտ շատ գեղեցիկ ես։ Մերսի դու էլ։ Շնորհակալ եմ։ Եվ թերևս սկսենք քո գործընկերուհիներից։ Ջուս, ըստ քեզ, ինչու քեզ չեն սիրում հայկական շոու բիզնեսի ներկայացուցիչները։ Կոնկրետ գործընկերուհիները, թե ուղղակի հիմնականում գործընկերուհիները։ Անկեղծ։ Իհարկե։ Դե կան մարդիկ երևի, որոնք վախենում են հետս դուրս գան մի բեմ, որովհետև երևի միշտ ավելի էներգիով լի եւ վառ մարդկանցից վախենում են։ Ինձ այդպես է թվում, որովհետև եղել են դեպքեր, որոնք երգչուհիները տվել են գումար, որ ջուսը չմասնակցի նույն համերգին։ Ովքեր, կարող ես նշել։ Չէ, իհարկե ոչ։ Դա կլինի մեծ սկանդալ, թող իրանք եթե գնային կհասկանան։ Չէ, որ քո անվան շուրջ միշտ սկանդալներ են, թող այս անգամ էլ հնչի, այդքան էլ թող չհետաքրքրի։ Չեմ ուզում անուններ ասեմ, թե տենց սիրուն չի լինի։ Այսինքն կարելի է եզրակացնել, որ դու ինքդ քեզ համարում ես մրցակից երգչուհի։ Ես չունեմ մրցակից Հայաստանում։ Եթե լիներ մեկը գոնե իմ ոճի մեջ նման ինչ որ նույն բան աներ, ոնց որ ես կարելի ասել մրցակից ենք, որտեվ համարյա թե նույն ոճի մեջ, բայց քանի որ իմ ոճերը հափոխվում են ու ես անում եմ լրիվ ուրիշ բան, հակառակ մեր շոու բիզնեսի դրա համար։ Ինչ ես դու անում։ Ես անում եմ տարբեր ոճեր եմ ցույց տալիս։ Իմ մոտ 30-ականներից միջև պանկ, այդպես ես փոխվում եմ եւ չեմ թույլ տալի, որ ժողովուրդը ոնց որ հանգիստ մնա։ Ջուսը ուրեմն house-ում է միայն օրինակ, բայց չէ։ Ջուս, իսկ կարծում ես, որ միայն մրցակցությունն է պատճառը, հա, որ չեն ցանկանում քեզ հետ դուրս գան բեմ կամ մասնակցել այն համերգին, որտեղ դու ես մասնակցում, իսկ վախենում են, որ կարող է համբուրես։ Ում, աղջկան թե տղուն։ Աղջկա։ Չէ, եղել է մի անգամ համբույր աղջկան պարտի ժամանակ, ուղղակի ես երգում եմ Գերբեջ խմբի երգը The World is Not Enough եւ այնտեղ տեսալովակի մեջ ռոբոտը ոնց որ համբուրեց այդ երգչուն նույն ձև, ոնց որ երկու որյակներ են։ Նա մահացավ եւ նա երգեց եւ տրաքացրեց ամբողջ դահլիճը, մենք փաստորեն տենց համարյա թե նույն բանը դրեցինք։ Այսինքն շոու է, իրականության հետ կապ չունի, ջուս աղջիկներին չի համբուրում, իսկ այդ ասեկոսեները ուղղակի ասեկոսեներ են։ Իհարկե, որովհետև կարծիքներ կան, հա, որ դու քո նախապատվությունը տալիս ես կանանց եւ աղջիկներին եւ դու նույնիսկ նշել ես, որ նույնասեռականներին կողմ ես։ Ամեն մարդ ապրում է այդպես իր սեռական կյանքում, ոնց ուզում է, դա իմ գործը չի, ես չեմ քննադատելու, որովհետև
Այնպես մարդիկ կան, որոնք այնպես բաներ են անում, որ չեք էլ պատկերացնում, դրա համար պետք չի քննադատել ոչ մեկին։ Իսկ այդպիսի հայտարարություններ անելիս չես վախենում հենց քո անունից, որ կարող են խոսել տարբեր բաներ ջուսի մասին, որ ջուսը այսպիսին է, ջուսը այնպիսին է, հենց օրինակ այդ կարծիքները, որ դու քո նախապատվությունը տալիս ես կանանց։ Քեզ արդյոք հետաքրքիր չի մարդկանց կարծիքը։ Եթե ես լինեի լեսբիянка, ես նախ չէի թաքցնի, որտեղ ես չեմ սիրում, որ եթե մեկը գեյ է կամ լեսբիянка ու թաքցնում է, ես ավելի հարգում եմ այն մարդկանց, եթե ինքը ասում է ես գեյ եմ, շատ լավ է, всё վերջ։ Այդ իր կյանքն է։ Եթե ես լինեի լեսբիянка, ես ցույց կտայի, բայց ես 100% նատուրալ կա եմ։ Ջուս, համարյա բոլոր հարցազրույցներում դու նշում ես, որ օրինակ նախորդ տարի նշում ես, որ 8 տարի տղամարդ չես ունեցել, այս տարի նշում ես, որ արդեն 9 տարի է չես սիրահարվել եւ արդեն 10։ 10 տարի է, ավելի վատ, չես սիրահարվել, ոչ մի տղամարդ չես ունեցել։ Ջուս, ինչու ես անընդհատ նշում, ինչ որ լրատվամիջոցներին կամ այն մարդկանց, ովքեր քո մասին բազում ասեկոսներ են տարածում, իրենց ես ուզում ինչ-որ մի բան հասկացնես։ Վերջապես կա, չէ՞, սահման անձնականի եւ ինչու՞ չես պահում այդ սահմանը։ Որովհետեւ ես չունեմ անձնական կյանք, դրա համար չեմ պահում։ Ես հենց լինի անձնական կյանք, բայց երբ որ դու ունենում ես անձնական կյանք եւ ինչ-ինչ դեպքերում այդ անձնական կյանքը վերջանում է, դու նորից բարձրաձայնում ես։ Այդ միջոցով ես ուզում PR անել, քեզ ուզում ես PR ես կարող եմ տարբեր բաների շուրջ անել, բայց քանի որ ես բոլորը ինձ միշտ հարցնում են, ինչի չկա կողքդ ընկեր։ Ինչու չկա Վիչեսլավը, հա։ Որովհետև թեկուզ քո Facebook-յան, հա, էջերում դու անընդհատ գրառումներ ես անում, տղա չկա իդեալական տղամարդ։ Որովհետև ինձ արդեն գժվցրեցին, ուզում են ամուսնանան, հա գրում են մի հատ տղա ընկերի ունի, ասում է դու իմ տիրուհին, ասում եմ դու ընկերուդ հետ գնա, ասա իրան իմ տիրուհի, ես ինչ կապ ունեմ։ Դրա համար ես միշտ ասում եմ, երեխեք ջան, միչև ես չգտնեմ իմ իդեալական տղամարդը, որը ինձ թվում է ոչ թե միայն Հայաստանում, այլ ընդհանրապես չկա։ Իսկ ուրեմն չի լինի։ Ինչպիսին պետք է լինի իդեալը ջուսի։ Դե բռնվեք։ Սիրում եմ ոյով, շիկահեր, կապուտացիա, այո, սպորտային կառուցվածքով, ոչ եգայց չծխի չխմի, միասեր, ոչ թե միասեր, մեկ ասում դու միասեր, չէ, միասերը, որ մենակ ինձ սիրի, չդավաճանի, հարուստ, հա։ Լավ, Facebook սոցիալական ցանցում այսպիսի գրառում ես կատարել, զզվում եմ սուտասան եւ անպարտաճանաչ մարդկանցից, կոպիտ ասած ռադեղ եք իմ կյանքից, սա էլ է տղամարդկանց վերաբերվում։ Հա, որովհետև եթե ես աշխատում եմ եկի հետ, իմ անձնական չէ, ուղղակի աշխատում եմ եկի հետ եւ ինքը խոսք է տալի եւ չի անում նույն ժամին, ինքը ասում է ես վաղը էսի կբերեմ օրինակ ու չի անում վերջ, ես արդեն կապերի կտրում եմ։ Ինչ ես գրառում կատարում, որ օրինակ այս կայքը կամ այն կայքը վերցնի եւ ինչ որ հետաքրքիր վերնագրով տեղադրի քո գրառումը։ Չէ, ինչի համար։ Ուղղակի ես իմ էմոցիաները ոնց որ գրում եմ, առաջ դնիվնիկ օրագիր էին գրում, դնիվնիկի վամպիրը, չէ։ Հա, Facebook-ը քո օրագիրն է դարձել։ Ես ուզում եմ, որ բոլորը իմանան, որ ես ջղայնացած եմ, այդքան բան։ Այսինքն դու սիրում ես քո անձի շուրջ պահպանել, հա, հետաքրքրություն, որպեսզի բոլորը իմանան, որ ջուսը ջղայնացած է, ջուսը ուրախ է, ջուսը տխուր է, ջուսը սիրահարված է, դա քեզ պետք է։ Ես սիրում եմ կիսվել, ոչ միայն մամայի հետ, տենց մի քիչ մոնո է։ Տենց հո։ Ամեն ինչ տեսեք, որ սենց։ Ես չեմ սիրում թաքցնել։ Սխալա։ Այ խոսեցինք լրատվամիջոցների մասին, հա, լրատվամիջոցներից մեկը քեզ որակեց որպես անբարոյական։ Լուրջ։ Այո, եւ դու դրան ոչ մի պատասխան չես տվել, չնշենք։ Ասել ես, որ արհամարանքը լավագույն զենքն է, բայց այս դեպքում արդյոք դա հենց ճիշտ տարբերակն է արհամարելը։ Վերջի կա նայած դեպքերում։ Այս դեպքում ես չեմ հիշում, ինձ թվում է կամ շատ լավ տրամադրություն ունեի, որ ես չարձագանքեցի։ Մեկ որ տրամադրությունս են ճիշտ, կարող մի հատ պստիկ բանից ինձ պայթեմ,
քրքրեմ ու գցեմ սև ցուցակ։ Չէ, բայց երևի շատ լավ տրամադրություն ունեի, որ տենց չնկատեցի, բայց անբարոյական եթե իրանք ասում են ինձ վրա, ուրեմն ապացուցեք։ Այդ ստից ես կարամ ամեն մեկի հաստեն ասեմ, էսի սենց, այսին հենց է, բայց ես ոնց փաստ բերեմ։ Լավ, ջուս, դու անբարոյական չես, դա բոլորս էլ գիտենք, իսկ ինքդ քեզ գոնե ամեն ինչ կունենայի, չէ։ Հա, հետո։ Իսկ ինքդ քեզ երբևիցե հարց տվել ես, թե ինչու են հենց քո անվան շուրջ պտտվում։ Հասկացանք, դու ազատ ես բեմում, դու որպես մարդ ես ազատ, անկաշկանդ, բայց ինչու հենց քո անվան շուրջ։ Չէ՞ որ դու կարող ես այդ բոլոր խոսակցությունների վերջ տալ, վերջը պատասխանատվության ենթարկել հենց այդ նույն լրատվամիջոցներին։ Թե ուղղակի դու ուզում ես, որ քո մասին խոսեն, իսկ այս դեպքում թե ինչ այս դեպքում ստացվում է թե ինչ կխոսեն, դա արդեն երկրորդական է քեզ համար։ Կարևորը խոսեն ջուս երգչուհու մասին։ Եթե խոսում են, ուրեմն հետաքրքրությունն է առաջացնում մարդկանց մեջ։ Եթե չեն խոսում, ուրեմն մի բան պետք է անես, որ խոսեն այդքան։ Եվ եթե չեն դադարում այդ խոսակցությունները, հա, հենց կոնկրետ քո կողմից, ուրեմն հետաքրքրությունը շարունակվի ջուսի։ Իհարկե, դա ճիշտ բան է արտիստի համար։ Եթե չեն խոսում, ում է ինքը պետք։ Ուրեմն մի բան պետք է անել։ Բայց կարելի է իրական ինչ-որ մի բան չէ անել, որ դրական հա արվում է։ Հա, դրական արվում է, բայց մենք խոսում էինք ավելի բացասական, հա, ասեկոսեների մասին, ջուսը սարեց, ջուսը նարեց։ Մեկը բացասական կհորինեն, Չէ, ջուսը առիթ տալիս է, որ խոսեն։ Օրինակ, որ դու չես դադարեցնում այս բոլոր խոսակցությունները, քեզ դրանք հաճելի են, դու սիրում ես, որ քո մասին խոսում են, քեզ քննարկում են, դու հանրության ուշադրության կենտրոնում ես։ Հա, դա շատ լավ, բոլոր համաշխարհային ճիշտն ասած տենց դեմքերին միշտ խոսում են համ լավ, համ վատ։ Խոսում են ուղղակի չհամեմատվենք համաշխարհային, հա, երկիչներ աստղերի հետ, որովհետև մենք է մեր Հայաստանի պուճուրիկ աստղեր ենք, հա, աստղերը երկնքում են, սառն են, հասկանալի է, բայց դե մենք այս երկու խոսքի մեջ Հայաստանում այսքան աստղեր ենք, ոչինչ։ Մի բան ասեմ, տես խոսքը գնում է PR-ի մասին, դու այնքան ես քեզ PR արել, որ նույնիսկ Արտուր Սուքասյանը երբ քեզ հարվածեց, երբ քեզ հարվածեց, դա հանդիսատեսը նույնպես PR համարեց ջուսի կողմից։ Հա, բայց մարդիկ տեսել են, որ ֆոտոները, չէ, ասածս նաև որ այնքան եղել այդ PR-ը, ջուսի անընդհատ գրառումները, ջուսը միշտ կենտրոնում իր գժություններով, իր խելություններով, հա, ու մարդիկ մտածում են որ միտումնավոր արված քայլ է։ Դա նորմալ, միշտ էլ մտածում են, եթե ինչ-որ սենց բան է լինում, ոչ թե ին վրայով, այլ շատերի վրայով, ով բաժանում ասում է PR-ը, ով միանում ասում է PR-ը։ Ոչ թե ին վրայով։ Դե երևի դա մեր երկիչ երկչուհիներին պետք է հենց այդ PR-ը ասվածը։ Բոլորին է պետք, ինձ թվում է Даже Madonne нужна։ Ջուս, իսկ այս ամենից չես կարծում, որ լրատվամիջոցները քեզ ուղղակի օգտագործում են, որովհետև պատե անպատե ժամանակ, հա, եթե տեղի ունեն ինչ-որ իրադարձություն, անմիջապես զանգահարում են ջուսի կարծիքը իմանալու, որովհետև երևի թե կանխազգում են, որ կստանան սկանդալային պատասխան։ Ի վերջո դու ես խայծը կուլ տալիս եւ օգտագործվում նրանց կողմից, թե հենց ինքդ ես օգտագործում իրենց։ Մենք երկուսով իրար օգտագործում ենք։ Այդպես կարելի ասել, որովհետև մի քանի շաբաթ առաջ այդ հին պատմությունը այդ հարված գտին մեծ տենց ֆոտոն դրել են լուսանկարը եւ գրել են աստղերի հարվածները, չգիտեմ ինչ, ու լրիվ ուրիշ անիմաստ բաներ են գրել, որ ես եմ ինչ որ թույլ տվել, որ այդպիսի բան լինի, բայց այսպիսի բան չկար։ Այդ հին 2010 թվականի լուսանկարն է։ Փաստերին իրանք դնում են, որ մարդիկ մտնեն կարտան նորից ու կարդում են իհարկե։ Բայց եթե իրանք ինչ-որ վատ բաներ են գրում, ինչ-որ կայք իմ մասին, ես դնում եմ, ես շատ ֆանատներ ունեմ, երկրպագուներ, ես դնում եմ էջիս վրա, ասում եմ, տեսեք ինչ են անում ու հարցակում են նրանց վրա, փաստորեն իրանք էլ ստանում են PR կոմենտներով, եւ փաստորեն ես էլ տենց հաստատում։ Եվ ամենակարևորը դու ես ստանում PR։ Հա, ու շատ լավ է, եթե իրանք ինձ կպնում են, հո ես չեմ սուս մնալու։ Թող բոլորը իմանան, որ իրանք իմ մասին այդպիսի բաներ են գրում։ Անցում կատարենք սկանդալներին։ Այդ ու հայկական շոու բիզնես մտար միանգամից սկանդալով, դա արդեն ծեծված թեմա է, մենք չենք ուզում նորից քննարկել, հա։ Ուղղակի այսպես մի բան, դու ասել ես, որ չես ուզում խոսել Արմինկայի մասին, որովհետև չես ուզում PR անել նրան։ Այսօր պատրաստ ես վերջակետ դնելու այդ բոլոր խոսակցությունների։ Դրված է արդեն վաղուց։ То есть ես շատ լավ եմ վերաբերվում Արմինկային։ Ուղղակի մենք չենք շփվում այդքան բան։
Եթե ինքը բարևի, ես է կբարևեմ, եթե չբարևի, ես է չեմ բարևի։ Ամեն դեպքում շնորհակալ ենք, որ խոսեցիր այս թեմայով, որովհետև հենց այս նույն հաղորդման շրջանակներում, երբ Արմինկային հարցրեցին քո մասին, նա ուղղակի չցանկացավ խոսել եւ ասաց, որ քեզ ջնջել է իր կյանքից։ Ճիշտ արել, թե չէ տենց վառ էր կյանքը, իսկ տենց արդեն նորմալ իր հունով գնում է։ Շատ լավ։ Անցում կատարենք մրցանակներին, հա, եւ դրանցից ամենասկանդալայինը 2012 թվականին վատագույն արտիստների մրցանակաբաշխության ժամանակ ջուսը ստացավ ոչ թե 1, այլ 2 մրցանակ։ Խոսքի մշակույթ ինչ տիրապետելու արտահայտած աբսուրդային մտքերի համար եւ No Fashion մրցանակը։ Անձամբ ես մրցանակաբաշխությունից հետո հասկացա, որ քեզ ավելի նեղացրել էր No Fashion-ը։ Ինչու՞։ Հաստատ։ Որովհետև ես իրոք լավ չեմ խոսում հայերեն, որովհետև ես մամաս ռուս է, պապաս հայ, բայց մեր մոտ ռուս ընտանիք էր ու մենք միջևմա ռուսերենն ենք խոսում։ Բայց ես որ միջև հիմա տենց խոսում եմ հայերեն, դա իմ համար շատ լավ է։ Առաջ ընդհանրապես 2008 թվականին որ եկել էի Մոսկվայից, ընդհանրապես չէի խոսում, բայց հիմա արդեն նորմալ է։ Դա չեմ նեղան, որտեվ դա ճիշտ է, իրոք չեմ տիրապետում լավ։ Բայց No Fashion է։ Այսինքն դու քեզ նորաոճ ես համարում։ Ես ունեմ իմ ոճը, դա չի կարող լինի No Fashion։ Խոսքի եթե ես No Fashion ուրեմն այն մարդով ինչ որ նոր բաներ է հագնում եւ տարօրինակ բան, ուրեմն բոլորը No Fashion են։ Ես հասկանում եմ, որ ստե fashion կոչվում է այսպիսի երեկոյան զգեստիկ եւ սերուն բիժու։ Որը բեմի վրա շատերը հագնում են ու դա հետաքրքիր չի։ Բեմի վրա պետք է լինի հատուկ կոստյում, հատուկ երգի համար, ոչ թե ինչ որ լավ շոու։ Չեք ուզում եք հին նույն մարդկանց հետ, пожалуйста, box с вами։ Ջոս, ժամանակին Արտուր Գրիգորիչն ասել է, որ սպասում ենք տեսնենք, թե երբ ես մի նորմալ երգ երգելու։ Դա ըստ քեզ Յանինայի հանդեպ կարոտախտն է, թե ուղղակի դժգոհություն։ Ես չունեմ անորմալ երգ, ճիշտն ասած։ You are my kicks, օրինակ։ You are my kicks-ը շատ նորմալ երգ է, հա, բայց դու լրացիր այդ ոճը։ Գնահատվեց You are my kicks երգը։ Բալոնդոնում BBC ռադիոյով վերցրել են ու 2011 թվականի համարել են արտասահմանյան լավագույն անգլերեն լեզվով կատարում արտասահմանից անգլերեն լեզվով։ Եվ Royal Festival Hall-ում ընտրեցին բոլոր երգչուհիներից Հայաստանի ինձ եւ Կարեն Գրիգորյանը, որ գրել է You are my kicks երգը, մենք միասին գնացինք Լոնդոն եւ Royal Festival Hall-ում, դա աշխարհի լավագույն բեմն է կլասիկ, որտեղ Frank Sinatra, Lara Fabian, Pavarotti եւ այլն sense մեծ աստղեր եւ SNG-ից էլ շատ քիչ մարդով թույլ տրվեց իրանց այնտեղ մասնակցի երգի։ Ես երգեցի You are my kicks-ը Լոնդոնի ֆիլհարմոնիկ օրկեստրի մասնակցությամբ նաև։ Խոսելով հա երգից, շոու բիզնեսից, այ ինչպիսին է քեզ մեր շոու բիզնեսը ներսից։ Մի րոպե։ Չուզում եմ նկարագրեմ սենց։ Մուրավեյնիկ, մրջունների հավաքածու սենց, չգիտեմ, բայց ես ասեմ, որ ամենտեղ շոու բիզնեսը շատ վատ է, բայց մերը համեմատաբար, քանի որ մենք քիչ ենք ու փոքր երկի, երևի ու շոու բիզնես չկա ընդհանրապես, կարելի է պրոստը տակը փորելով գնալ առաջ։ Տենց։ Քո սեփական փորձից ես դա ասում։ Իհարկե, ես չեմ փորում ոչ մեկի տակ։ Իսկ ով է քո տակ փորում։ Շատերը։ Իսկ ինչի՞ ջուս վերջապես անուններ կտաս։ Нет, конечно։ Իրանց PR պետք չի անել։ Ջուս այդքան քեզ PR-ն անում, մի հատ էլ դու ինչ որ մեկին PR-ը։ Բարի եղել։ Ասեմ անունը։ Ջուս իսկ ինչի պետք է փորեն, հա։ Որովհետև որովհետև լավագույններին միշտ տակը փորում են։ Ոչ թե ես ասում եմ ես վերջն եմ։ Դու ասում ես։ Արդեն 15 րոպե դու դա։ Ես ասում եմ, որ ես միակն եմ այս ոճում։ Ու էդի տենց է կա, past is past։ Բայց ես չեմ ասում ես բայց նաև քեզ շատ մարդիկ չեն ընդունում։ Իհարկե ես հո $100 եթե դու միակը լինես եւ եթե դու ամենալավը լինես, քեզ բոլորը կընդունեն։ Չէ, չկա տենց արտիստ, որը բոլորը ընդունում են։ Չկա տենց մարդ, որ բոլորը ընդունում են։ Չկա տենց մարդ, որ բոլորը ընդունում են, բայց կան այնպիսիք, որ շատ քչերը չեն ընդունում։ Իսկ քեզ չենք կարող ասել շատ քչերը չեն ընդունում, որովհետև հետևելով քո մասին տեղեկություններին,
Ողջ համացանցը քո մասին գրառումներ են, քո մասին տարբեր խոսակցություններ են, վատ խոսակցություններ են։ Նախանձ ինչ ասեմ, տենց կա այդպիսի բան։ Սովորական հանդիսատեսը ինչի պետք է նախանձի ջուստի։ Ոչ թե հանդիսատեսը բոլորը, այլ կան մարդիկ, կապ չունի հայտնի է, թե հայտնի չի։ Եթե ինքը չի կարող հասնի այն, ինչ ասելա, օրինակ այս մարդը կամ այն մարդը, կապ չունի երգչուհի կամ հայտնի ինչ որ չգիտեմ մասնագիտության, եթե սովորական մարդը անգամ երգել չգիտի, ինչի պետք է նախանձի ջուստես դու, որ չունեն մնացածը։ Յա, բա հայտնիություն է, դի շատ լավ բան է, ինձ շատերն են գրում, ես էլ եմ ուզում քո նման հայտնի, ասում եմ դու պետք է քայլ գնաց դրան, ես ասենց մի անգամից հոп, տեսեք, ես հայտնի չէ, 7 տարեկանից ես գնում, հələ հայտնի չեմ այդքան։ Ես տենց եմ կարծում, որովհետև կամ միշտ ավելի բարձր։ Ես չեմ ասում ես, չէ, պրոստը ես գիտեմ իմ գինը, ես գիտեմ, որ ես ոնց եմ երգում ու ինչ կարող եմ անել։ Դա ես գիտեմ։ Այսինքն ջուսը մրցակիցներ չունի։ Ստեղ չկա։ Լավ, շատ երգչուհիներ հիշվում են իրենց արտառոց կերպարով, իրենց, ասենք, գունավոր մազերով, իրենց առանց կրծքալի բեմ դուրս գալով, ինչ կարծիքի ես այդ հարցի վերաբերյալ եւ արդյոք մեզ հետ դու ինքդ համաձայն ես, որ դու ավելի շատ հիշվում ես քո այդ վառ կերպարով, մարդիկ ավելի շատ սիրում են վառ կերպարով ջուսին, ասենք, քան գնահատում են ջուսի անթերի վոկալը։ Չենք կարող ասենք, առաջ կարող է, բայց հենց You Are My Kicks-ը դուրս եկավ, արդեն լրիվ ուրիշ ձև ինձ ընկալեցին։ Չնայած հիմա էլ են սպասում ինչ-որ գժություններ իմ կողմից, որը ես տալիս եմ, բայց նաև տալիս եմ հետաքրքիր երգեր, վոկալ, նոր վոկալ։ Ես միշտ փոխում եմ իմ վոկալը տարբեր երգերի մեջ ու պարապում եմ դրա վրա, որ չմնամ նույնը հետաքրքիր չի։ Իհարկե, այն ժամանակ հա, ջուսը վարտիկներ, բան, կորսետ, կարմիր մազեր, հիմա ես լրիվ ուրիշ եմ։ Արդեն դեղին մազերով ես։ Եվ շատ լավ երգերով, էդի հաստատ։ Ջուս, որքան էլ որ զարմանալի է, մենք տեղեկացանք, որ դու նաև մասնակցում ես հարսանեկան խնջույքներին։ Այս ինչ ենք ասում զարմանալի է, որովհետև քո ոճը մի տեսակ չի համապատասխանում մեր հայերիս այդ զգեստիկ, չգիտեմ։ Դրա համար է իմ համար ծիծաղալ էր, ոչ թե իմ համար, այլ շատերի համար։ Բայց չէ որ կան ինչ-որ չափանիշներ, հա, այդ fashion կոչվածի համար, ու այնպես չի, որ յուրաքանչյուր ոք ինչ հագնի, դա համարվում է fashion կամ no fashion։ Ինչ-որ կան չափանիշներ եւ ըստ դրա են որոշում մարդու fashion լինելը կամ no fashion լինելը։ Կան չափանիշներ, բայց ես չունեմ չափանիշներ, ես ակնում եմ հետաքրքիր բաներ եւ ես ստանդարտ չեմ հետաքրքիր ջուս։ Չէ, ոչ, ուր ասեմ։ Իսկ դու կտայիր այդ մրցանակը, եթե հնարավորություն no fashion։ Օհ, չեմ կարող։ Արժանի մրցակիցներ կային, հա, որովհետև կային, բայց հիմա չեմ ասի, որտեվ Ինչու ջուս դու համարցակ ես, չէ՞ որ կլինի ջուս, հաստատ կգրեն, որ ջուսը no fashion համարեց։ Համարցակ էր ջուսը, հնչեցրեց անուններ։ Այդ ոչ թե համարցակություն է, ես չեմ սիրում ինչ որ վատ անուն տալ որևէ երգիչներին ու վատ չեմ սիրում այդ բանը։ Լավ, ջուս, անցնենք մրցանակաբաշխությանը, հա, մրցանակաբաշխությունից ժամեր անց դու անձամբ լրագրողներին հանձնեցիր քո լոգարանում արված լուսանկարները, հասկանում ենք, որ սա միտումնավոր PR էր, բայց իրոք իրանք զուգարանից կողքը դրված են միջել հիմա։ Բայց ես ինչ ասում եմ կատարում։ Ջուս, հասկանում ենք, ինչ որ չափով սա PR էր։ Ես չեմ հավատում, որ սա PR չէր ամենայն դեպս քո կողմից։ Չէ, սա համ PR էր, համ ես ուզում էի ցույց տալ, որ ձեր no fashion-ը կլինի իմ զուգարանում, միայն։ Ջուս, չվախեցար, որ օրինակ կհայտնվեն այնպիսի մեկնաբանություններ, ինչպեսին հայտնվել են։ Գրեհիկ եւ ինչ որ տարատեսակ, հա, վատ բառերով մեկնաբանություն, թե էլի գալիս ենք այն մտքին, որ կարևոր չէ ինչ են գրում, կարևորը որ գրում են։ Ուղղակի շատերը, որ ժողովրդին ինչ որ տալիս ես ինֆորմացիա, լավ թե վատ, սխալ թե ճիշտ, իրանք շատերը ընկալում են։
Ու շատեր են կալեցին, որ ոյ ջուսը ամենա վատ հագնվող ու տենց ինչ որ կոմենտներ գրում են, ոյ ամենավատը ջուսն է հագնվում, բայց այդ շատ խնդալու է, ցիտալու է, եթե դու ասում ես no fashion, ուրեմն ապացուցի, որ ես no fashion եմ, ապացուցի։ Հա, ասում եք 80-ականներ հին ոչ, կարսետներ, բայց այդ 80-ականների ահա որ մոդա է, то есть նորաձև է։ Ինչն է no fashion։ Այդ պետք է ապացույց լինի, օրինակ, այս սրա չի բռնում կամ Կան, չէ, այդ չափանիշները ջուս, ես հենց նոր դրա մասին էի ասում, որ այդ չափանիշները կան եւ այդ չափանիշներից ելնելով են մարդկանց նորաձև կոչում կամ ոչ նորաձև։ Չեմ կարծում, որ դա ժողովուրդն ա տվել ինձ no fashion մրցանակը։ Ինչ որ որևէ դիզայներներ, չեմ ասի։ Որտեւ ես իրանց մոտ չեմ կարվում դրա համար։ Այսինքն դուք մտածում ես, որ դու ժողովրդի համար նորաձև ես եւ շատերը օրինակ կրկնօրինակում են իմ հագուստը, դա էլ կա, ինչ որ բիժուներ, ինչ որ sense բաներ կա։ Մազերը, շատ շատերը։ Բայց ոչ թե ես ասում եմ ես fashion եմ, ոչ, ես ուղակի ստանդարտից դուրս եմ, no։ Դու ասում ես։ No, ես տենց զգեստիկներ չեմ հագնում կաբլուկներով, բան, որ ես խոսքը միայն զգեստիկների մասին չի։ Չէ։ Ով ուզում ասի no fashion, ուրեմն no fashion, ուրեմն 2014 թվականին ես էլ չեմ տվել իմ պատասխանը։ No fashion երկով սպասենք պատասխանին։ Իհարկե։ Խոսեցինք հագուստներից, շորիկներից, կաբլուկներից, ոնց որ դու ես ասում, իսկ շարունակում ես օգտվել այն խանութից, որից որ օգտվում էիր մի ժամանակ second hand-ից։ Չէ, ես չէի օգտվում second hand-ից։ Դա ուղղակի PR էր։ Տեսնում ես։ PR էր, որը ալիքի համար։ Պրոստը մեր second hand-ը ահա որա, բայց եթե լինի Լոնդոնի second hand, ես մի բան կգնեմ, որտեղ այնտեղ կլինի շատ հետաքրքիր զգեստներ կամ չգիտեմ։ Այ ինչու ջուսին չենք տեսնում կառավարական համերգներին, քարոզարշավներին, դու այդ մակարդակին դեռ չես ասել, որ քեզ հրավիրեն կառավարական համերգներին, թե քարոզարշավների դեպքում մտածում ես, որ կարող ես ինչ-որ մեկին նեղացնել, երբ որ գնաս իր քարոզարշավի համերգին, թե ուղղակի չես ուզում քաղաքականությունը շոու բիզնեսի հետ խառնել։ Քաղաքականություն ընդհանրապես չեմ մտնում դրա համար։ Չեմ սիրում այդ քարոզարշավների, բայց մեծ համերգները, որ ես չկամ, ոչ թե ես ռեյտինգը վատա կամ չէ, կամ պոպուլյար չեմ, наоборот, իրանք թող հրավիրեն, տեսնեն ժողովուրդը ինչ անում, բայց ուղղակի կա ԽՑԲ-ի օրենք խնամի ծանոթ բարեկամ, ուրեմն նույն մարդիկ երկում են նույն տեղեր, այստեղ մեծ բեմս տես, ուրեմն նույն մարդիկ, նորմալ է, թող Դու խնամի ծանոթ բարեկամ չունես։ Ես չեմ գնում երբեք տենց։ Եթե ձեզ դուր գալիս է իմ արվեստը, երկիր եւ այլն, հրավիրեք, ես կանեմ